Ասում են ասֆալտի հետ կապված, ասում են մեր ժամանակ անձրև չի եկել, խի։ Պարոն Քոչարյան, ձեր ժամանակ ասֆալտ չեք արել, որ անձրև գա։ Ձեր ժամանակ 600 կիլոմետր ասֆալտ չեք արել, որ անձրև գա։ Ձեր ժամանակ այսքան հիմնարկներ եւ այսքան մանկապարտեզներ, դպրոցներ չեք կառուցել։ Ձեր ժամանակ ժողովրդավարություն չի եղել։ Լուսահոգի վարչապետ ունեինք Անդրանիկ Մարգարյանը, հա։ Ուրեմն այս մարդը շուրջ 600 հոգու, թե 300 հոգու զենքի թույլտվություն է տվել, զենք է նվիրել։ Եվ առնվազն այդ զենքերով մի քանի սպանություններ են եղել։ Եվ դա էլ համընկել է Ռոբերտ Քոչարյանի, ուրեմն եւ մարտի 1-ի հետ, եւ այդ ոճրագործության հետ, որը տեղի ունեցավ Առագաստ սրճարանում։ Ես այն ժամանակ մի հայտարարություն եմ տարածել, ասել եմ Անդրանիկ Մարգարյանը լավ կլինի հրապարակի այդ ցանկը, ում է տվել այդ զենքը, որպեսզի մենք այդ մեր ժողովրդին ասենք այդ մարդկանցից հեռու մնան։